Ժողջան ողջույն բոլորին, այսօր նկարում եմ նոր տեսանյութ կապված նոր խաղի հետ, որի մասին ոչ մի տեղ ինֆորմացիա դեռ չեմ տեղադրել, քանի որ չեմ հասցնում, ու այսօր կխոսենք այդ կայքի մասին, եկեք մի անգամի սկսենք, կայքի անունն է Chickens Farm, տկետ online, ես կայքի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, նայեք այս տեսանյութը մինչև վերջ, և եթե ձեզ կհետաքրքրի այս խաղը, դուք կարաք նույնպես միանաք այս խաղին. Ռեգիստրացիայի ժամանակ մեզ բոլորիս տրվում է 200 ռուբլի նվեր, միանգամից ասեմ, և կանխեկացման վրա նաև տրվում է 1 ռուբլի նվեր, որը կարաք կանխեկացնեք, եթե դուք կատարել եք 5 ռուբլի ներդրում, գոնե։ Ոչ մի բալ չկա, ոչ մի ագրանիչենի չկա, ոչ մի լիմիտներ չկան, ընդամենը 5 ռուբլի ներդրում եք կատարում և արդեն կարող եք կանխեկացնել։ Ամենօրյա բոնուս, ամեն ժամյա բոնուս, 10 րոպե 1 բոնուս, բոնուս կանխեկացման վրա, բոնուս այն մարդկանց համար, ովքեր ներդրում են կատարել։ Շատ բոնուսներ կան, որոնք իհարկե ուշադրության են արժանի, ու կայքը աշխատում ընդամենը 3-րդ օրն է, 3 օր։ Ես առաջորդվանից տեղ եմ ուղակի ներդրումներ չեմ կատարել, էլի եմ ասում, ես չեմ հասցնում, նոր կայքեր են դուրս գալիս, բավականին լավ որակով կայքեր են դուրս եկել, որոնց մասին ես էլի խոսում եմ, խոսացել եմ ու կխոսամ, ու տենց ուղակի ժամանակը չի ներում, որպեսի բոլորի մասին տենց խոսամ ու տենց նաև կիսվեմ ձեր հետ, հա։ Եվ մի մոռացեք նաև Telegram-ի մասին մեր, միացեք մեր Telegram ալիքին, Telegram-յան չատին, ես լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, անպայման միացեք, որպեսզի բաժ թողնեք նորությունները։ Հիմա ես անցնեմ ներդրումներին, այստեղ սխում ենք Paypal-նից Payeer կամ Paypal-նից FreeCassa-յով, FreeCassa-ի մեջ մտնում է նաև Kiwi, Yandex Ding և այլն և այլն։ Ես ինքս կատարելու եմ 100 ռուբլի ներդրում, ընդամենը 100 ռուբլի, որովհետև չեմ կարծում, որ այս տիպի խաղերում արժի տենց բեշնի թվեր ներդրում կատարել, դրա համար ոչ ադմինիստրատորին եմ ճանաչում, զուտ գիտեմ, որ վճարում է, տենց եկեք հիմա 100 ռուբլի զուտ ներդրում կատարամ, և իմ առաջարկն է, իմ խորհուրդն է, ովքեր ինձ հիմա դիտում են, ովքեր ինձ լսում են, մաքսիմում կատարել ներդրում 500 ռուբլի, դա մաքսիմումն է, որը ես կարաչարկեմ կատարեք այս խաղի մեջ։ Ես կկատարեմ 100 ռուբլի ներդրում և սխում ենք Paypal-նից, եկեք համտնենք Կուրիատնիկ, չէ, Կուրից համտնենք, ստեղ մենք հավեր ենք գնելու և իրանք բերելու են մեզ գումար, այս է կարող եք տեսնել, Կուրիցը 4-րդ ուռովնյա, Կուրիցը 3-րդ ուռովնյա ու տենց, կարող եմ մի քիչ շատ անենք, որովհետև 200 ռուբլի ունեմ, տակ, մատակեք ես հաշվեմ, հասկանանք, հա, 500 ռուբլի անոցը մեզ շատ է ձեր տալի, 0.72 կոպեկ մեր մոտ գումար է գալիս ամեն ժամ, անգամ 24-17 ռուբլի ինձ գումար կգա, եթե ես կատարեմ ներդրում մոտարպես 150 ռուբլի, հիմա եկեք մտնենք տեսնենք իմ Payeer-ում ինչքան գումար կա, 150-36, ինձ թվում է չի հերիքի, դրա համար հիմա ես մի հատ Aviso կմտնեմ, ես միշտ եմ սենց անում, կստացի նայեք, Aviso-ի լինքն էլ կարամ թողնեմ նկարագրությունների բաժնում, այն լավ կայքերից է, որտեղ ես աշխատում եմ գումար առանց ներդրումներ կատարելու, ու սենց մի հատ փոքր ռեկլամ Payeer-ի վրա կանխեկացնենք, 30 ռուբլի գումար է պետք, որովհետև պակաս է Payeer-ս, 180 դարձավ ու մտնենք կայք, 150 կկատարենք, ստանանք 300 պլուս 200 էլ ունենք, շատ լավա, մտում ենք Paypal-նից, Apple-ից, և հիմա տեսնենք ինչա կատարվում, ուղարկում եմ ես Payeer-ի վրա, կստացի կհերիք էր դաժը, կամիսյա չուկա, կամիսյան ադմինիստրատորը վերցրել է իրա վրա, ռեսպեկտ, հարգանքի արժանի, իրոք, ասեմ, որ դա մի հատ նյուանս է, որը տենց ուշադիր եմ ես, ու այդի տարբերությունը դնում նորմալ տենց կազմակերված ադմինիստրատորի և այն ադմինիստրատորի մասին, ովքեր բացել են այս խաղերը, ովքեր վերցնում են իրենց վրա կամիսյան, իրանք շատ լուրջ են տրամադրված, ու բավականին, հա։ Մտնենք Գոնկալի ձեռով, Գոնկալի ձեռում ինչ-որ բան չկա, ցավոք սրտի, ստատիստիկան է, պասլիդնի 20, ովշամ, ինչ-որ մեկը կանխեկացրեց, ինչ-որ մեկը ներդրում կատարեց, տարբեր գումարներ են կատարում, և իհարկե հիմա մեկ եք կանխիկացումը ես տուգեմ նախ առաջինը, նաստրոյք եք ում մեր Payeer-ը գրում ենք, այսա, սախրանից, սյո, ու սխում ենք VVC, ստեղ VVC-ի ինգիկա, տակ, մի ռուբլի,
Մի ռուբլի կա ինձ, մի ռուբլի տվել է կանխիկացման վրա, եկեք մի անգամից մտնենք Empire և ստուգենք։ Սխմենք VVST, գրած է VIP լճնը, գումարը մի անգամից նստում է, ես է, Interpro, Chicken Farm, շատ լավ է, կայքը թույն աշխատում է, նենց որ ինձ դուր է գալիս։ Եվ 5 ռուբլի ունենք, մի անգամից 4 դուրով են ես հավն են գնում, կուպից ենք տալիս և յուսպեշնը կուպիլի կուրից ու շատ լավ է, թույն է որ։ Վերջ երևի, հիմա որ մտնենք Կուրյատնիկ, ստեղ արդեն իմ բանը, օրա ստեղ սենց ինչ-որ բան է կա, այդի մուրացել ենք նայենք երևի, պրավաշ բոնուսն է, ա, բոնուսային պրացենտն է, բոնուսների մասին ինչ-որ, պրոստը չի բացում, չգիտեմ ես այդ ջոտ, չգիտեմ խի, չի բացում, ինչ-որ այա, ամենակարևորը մենք գնեցինք մեր հավին, և եկեք նաև ես բոնուսները ստանանք, ամենօրյա բոնուս, ուպա, 400 սերեբրոն գավ, մո, 400, 500 000, վատ չի, վատ չի, ինչ-որ մեկին դեժը հազար էլ անգնում, նենց որ աշխատում է, բոնուս չասավոյ, ամեն ժամ, բոնուս 10 րոպե, ու նաև բոնուս նավիվըդ, ինչ ասում, բոնուս մոգուտ պալուչի ծեք, տոկուպիլ նիմինե ադնուկուրից սու տրեծիվու ուրովնյա, երորդի ես չեմ գնել, պետ չի, նու ոժմ չի դնում ես մեկը, և վերջի բոնուսը 150 սերեբրո, ամեն 10 ժամը մեկ, էլի շատ լավա, հիմա ես ինչքան ունեմ, ո, մեկ ու կես էլ ունեմ, կանխիկացման վրայա գումարը գարիժող, թույն, կարաք ներդրում կատարեք, կստացի օրինակ եթե կատարեք խոսքի 500 ռուբլի, դու կամ նոր 10 ռուբլի մենակ բոնուս եք ստանում կայքից, կանխիկացման վրա, ժոսքի շատ լավնա, ինձ դուր է գալիս, փորձենք նորից կանխիկացնել, գումարը գալիս է, հա, ես ապշած եմ, կստացի, կայքը վճարում է երկրորդ անգամ մի անգամից սենց, այդի շատ ուժեղ է, և հավաքենք գումար, առնենք ես մնացածները, մնացած հավիկները, որոնք էլի հետագայում մեզ կբերեն գումարներ, երիթե վերջ մեկ էր պարտնյոր կենա, որ դուք կարակ մարդ հրավիրեք, ամեն մարդուս դուք ստանում եք 1 ռուբլի նվեր պակուպքի վրա, պլյուս 20% իրանց ներդրած գումարից ստանում եք ոնցորդ է կանխիկացման վրա, ոնցորդ է, այդի կստուգեմ ես կասեմ ձեզ, եթե կանխիկացման վրա լինի, ես ունեմ նաև ձեր համար բոնուսներ, երիթե վերջ խաղի լինքը ես կթողնեմ նկարագրությունների բաժնում, ժողոս, ում դուր եկավ, կարակ միանակ, հարցերի դեպքում գրեք ինձ, կապտնվեք իմ հետ, իմ ինստագրամյան էջնա, տելեգրամս, բոլորը ստեղ իմ էջում կան։ Դրեք լայքեր, գրեք կոմենտներ, սպասում եմ բոլորից, հաջողություն եմ աղթում, միշտ նոր հանդիպում։